خرج مالكو سوف تشولي هايلس بوتانيس كي جنر عالمس يهبك عنكيس كوميدي تشكنانا يهبك لي مور نارمون فرانسوان يروسي تير لخار يهبداني كم باري نار مارغاتو هانتزاموري يكر لارغان بوتانيا موسيقارو تير كورزين بوكا مدي غيرك ميشه Մետ նա մեզ կսկամ թե վրանսուան չէ ոչ ռակործը, հարցի մեջ բամը խեղատյուրված է, բայց ինչը, չեմ գիտես։ Մեր ամբողջ ռասմամարությունը, ոսիկանությունը մորորերությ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  Կերծված քարտը Մակգրեգորի մեղածը լալու լուրը սուտ է, հիմա դրամապանեք մյուս ուղությամ, որ ճիշտ ուղությունը գերևի։ Մակգրեգորը մեղած չէ, ինքն է ոտշակորը։ Սավուր ընկերները մեկը դմահանա, Մակգրեգորը կշորտե հանորիքնությունը չորս տարի կսպաս է, եմ Մակ գրեգորը երեկ գիշեր գգենար իշարին թիմաց, կսպանդես ինգու գպախի, Մակ գրեգորը ուրախ է, ոչ ոգ մերած մարդը գհետապնդ է, վրեշը լուծած է գադարյալ ոչ իրովը։ Իրավում կուրիկ լարա, ամեն ինչ այդպես մտայեցի։ Բայց մեկը պիտի չջանչնա այդ մարդը, պիտի չիչջման դեմց զսվելին, պիտի չմանչվի ինքը, գսենք է, ավազի հատիկ մը գխանգար է մեկենան, միշտ է, ավազի հատիկը, կադարյան ոջիր կոյություն Երեն գիշեր աշջր հեղերն է, որ Մակ գրեգորի գորուստին բատճարը եղան։ Ինչ։ Հիշարը սպամնել է ետ, Մակ գրեգոր այստեղը դերանալու անգարի լության մերջ կրտվեցան։ Ինչու։ Որով է դեմ, որոդ վետ է վիրիտնա շարժը, ոսի մեջ Անոր համար գորսվա ճամպորդի միար ուշարի, տանցած էր պարեգամը, տանցանա ինգապը գամը, դու կարձեցիք թե, երեկ իշեր ես էր հացիր մորդը պրկողը, բայց դու կեղ այդ իմ մորդը Sen şart zararlı şiir düşmanlık yapma.
բայրներ կամետ են։ Ձեզ ինձ էլ, որ կովս ու ագեկտան պատներու առուծանքողը սպահով մերը։ Հայո, այո, ամեն ինչ պիտի ձախեն կամետ են։ Մենի երդավ հերում, Lara, sen de sütüyorsun sen.